Արթուր Հովանեսյան. Ազգային ժողովի ԿՊ խմբակցության քարտուղարը ստում է քաղաքական թիվ 1 ամբիոնից. 5-րդ ալիքի վերաբերյալ պնդում է, որ որևէ խնդիր չկա 5-րդ ալիքի իր դեմ ներկայացրած դատական հայցով դատարանի կայացրած որոշումը կատարելու մասով։ Իշխանականը 4 տարի առաջ Facebook-յան գրառմամբ արատավորել է հեռուստաընկերության գործարար համբավը։ 5-րդ ալիքը պահանջել է ԿՊԱ-կանից ներողություն խնդրել եւ փոխհատուցել ոչ նյութական վնասը։ Դատարանը բավարարել է հեռուստաընկերության հայցը։ Գումարը ԴՀԿ-ի միջոցով բռնագանձվել է։ Ներողություն Հովանիսյանը մինչ օրս չի խնդրել։ 5-րդ ալիքի վերաբերյալ այո, դատական վճիռ կա, որը կատարված է, գործը կարճված է։ Ժպտում է փաստաբանը, իրավաբանությունից շատ հեռու է կա դատական վճիռ եւ գործը կարճված է ձևակերպումների միատեղումը։ Որովհետեւ ստեղության կարճվում է քրեական գործը, բայց վճիռը լինում է քաղաքացիականի պարագայում։ Միևնույն է, չի նահանջում ԿՊԱ-կանը, վարչապետը իր քաղաքական առաջնորդն ասել է, չէ՞, իշխանությունը թիվ 1 պատասխանատուն է, բայց ոչ մեղավորը։ Պրիմիտիվ բան է, պետք է ճշտել, նոր գալ էս ամբիոնից հայտարություններ անել։ Դատարանի որոշման մեջ պարզ գրված է, որ Հովանիսյանը պետք է ներողություն խնդրի 5-րդ ալիքից անունն ու բարի համբավը արատավորելու համար։ Կարդացել ու չին կալել այս պրիմիտիվ քայլը Հովանիսյանը։ Դատարանն անգամ ներողության տեքստ է մշակել։ Հովանիսյանին մնում էր հրապարակելը։ Ինչու չի արել այդ պրիմիտիվ քայլը, հարցնում են ընդդիմադիր գործընկերները։ Ուղիղ մի տարի նա հրաժարվում է կատարել Հայաստանի Հանրապետության դատարանի իրավական վճիռը։ Վերջին քառորյային, երբ գլխավոր դատախազը 2023-ի կատարողականներ ներկայացնում, Գեղամ Նազարյանը հենց Վարդապետյանից է հետաքրքրվել։ Ինչ միջոցներ է ձեռնարկում դատախազությունը, որ Արթուր Հովանիսյանին հուշի, ներողություն պետք է խնդրի 5-րդ ալիքից։ ԴՀԿ-ն է Հովանիսյանի գործը դատախազություն հասցրել։ Հարկադիր կատարողները պնդում են, որ ներողության պահանջով դատարանի որոշումը անգամ արձերն են տվել Հովանիսյանին։ Նա հաստատել է, որ ծանոթացել է, բայց անձամբ ծանոթանալն էլ ոչինչ չի փոխել։ Դատարանի որոշումը չկատարելն արդեն քրեական հանցանք է։ 2023 թվականի հոկտեմբերի 10-ին այս դեպքի առնչությամբ հարուցվել է քրեական վարույթ, ընդ որում գլխավոր հարկադիր կատարող Արսեն Նացականյանի հաղորդման հիման վրա։ Կարծես գլխավոր դատախազությունն առանձնապես ջանասեր չէ Հովանիսյանին պատասխանատվության կանչելու հարցում։ Այսպիսի տպավորություն ունի փաստաբանը։ Մի տարուց ավել արդեն 14 ամիս ժամանակահատվածի մեջ որևից է վարութային գործողություն առնվազն մեզ հայտնի չէ։ Ես այս հարցը որ ուղեցի Գեղամ Նազարյանին, Աննա Վարդապետյանը խոստովանել է, տեղյակ է, որ փաստաբաններն արդեն մի քանի դիմում բողոք են հասցեագրել դատախազություն, հարցրել ինչու սայլը տեղից չի շարժվում։ Ազգային ժողովի իշխող ԿՊ խմբակցության քարտուղարը 5-րդ ալիքի գործարար համբավն արատավորելու համար ներողություն չի խնդրում անգամ քրեական վարույթի առկայության պարագայում։ Այս ինչուներին դեռ չի պատասխանում դատախազությունը։ Մեզ դեպքում պիտի գլխավոր դատախազը մեր միջնորդագիր ներկայացնի ազգային ժողով պատգամավորին քրեական հետապնդման ենթարկելու վերաբերյալ, համաձայնություն տալու վերաբերյալ։ Թե չէ, ինչպես են աշխարհին բացատրելու Հայաստանը ժողովրդավարության բաստիոն, իրավական պետություն հրճակած Փաշինյանի թիմակիցը չի կատարում, արհամարում է դատարանի որոշումը։ Եթե ես գիտեմ, որ Արթուր Հովանեսյանը ներողություն չի խնդրել, այդ մասին գիտի նաև Նիկոլ Փաշինյանը, Ալեն Սիմոնյանը, եւ նրանք շատ հանգիստ կարող են կանչել ու ասել Արթուր Հովանեսյան, դու մեր եւ մեր պետության հեղինակության հետ ես խաղում, տեքստն էլ դատարանը տվել է, որ հեշտ լինես հրապարակի։ 5-րդ ալիքը հայտարարում է, որ հետևողականը լինելու Արթուր Հովանեսյանին պատասխանատվության կանչելու հարցում օրենքի ուժով։ Արփիսուկեսյան, Արաքել Օհանյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։